Առաջին լրատվականն է եթերում, բարև ձեզ։ Ազգային ժողովը թեև անցած շաբաթ ավարտեց 5-րդ գումարման 7-րդ նստաշրջանի աշխատանքը, պատգամավորները դեռ արձակուրդ չեն գնացել, որովհետև երկու տասնյակից ավելի օրենսդրական նախագծեր կան, որոնք կառավարության առաջարկով պետք է քննարկեն արտահերթ ռեժիմով։ Այսօր մեկնարկած արտահերթ նստաշրջանում պատգամավորները ասել են, թե աշխատանքային օրենսգրքում պետական պարտքի մասին օրենքում փոփոխությունները ավելի լայնածավալ և ժամանակատար քննարկում են պահանջում։ Դժգոհել են նաև, որ օրինագծերը պետք է քննարկվեն առաջինից երկրորդ ընթերցում 24 ժամյա ռեժիմով։ Խորհրդարանը նախորդ նիստում ընդհատված փոչամբարներին վերաբերող օրինագծի քննարկումը ավարտելուց հետո այսօր կսկսի նաև Եվրասիական տնտեսական միության անդամակցությանը վերաբերող 3 կարծանագրությունների քննարկումը։ Այսօր հայտնի է դարձել, որ Թբիլիսիի ջրհեղեղից 2 հայ քույրեր են զոհվել։ Եղիազարյան քույրերը 22 և 24 տարեկան էին։ Հայ առաքելական եկեղեցու Վիրահայոց թեմի տեղեկացմամբ Եղիազարյանների հոգեհանգիստը կանցկացվի Սուրբ Էջմիածին եկեղեցում, քույրերը բնակվում էին Սվանեթի փողոցում, որը լրջորեն տուժել է հեղեղից։ Ցեխաջուրը լցվել է նրանց տունը և քույրերը չեն կարողացել դուրս գալ։ Փողոցը հիմնականում հայաբնակ է, եւս մի քանի հայ կարող է անհետ կորած լինել։ Այս պահին Սվանեթի փողոցում մաքրման աշխատանքներ են իրականացվում գտնելու անհայտ կորածներին, փրկարարներին օգնում է հայ եկեղեցու երիտասարդական միության խումբը։ Վրաստանում այսօր սկո և ոչ աշխատանքային օր է, ի հիշատակ Թբիլիսիում նախորդ գիշեր քաղաքը պատուհասաց ջրհեղեղի զոհերի, ողջ երկրում իջեցվել են պետական դրոշները։ Պաշտոնական տվյալով զոհվել է 14 մարդ, եւս 24-ը համարվում է անհետ կորած։ Հոսպիտալացվել է 37 հոգի, նրանցից 4-ը դեռևս հիվանդանոցներում են, մեկի վիճակը ծայրահեղ ծանր է։ Միաժամանակ Թբիլիսիում վերականգնողական աշխատանքներ են ընթանում, լրջորեն վնասվել են կենտրոնի փողոցներն ու ենթակառուցվածքները, ավերվել է քաղաքի կենտրոնաբանական այգին, խեղդվել է գազանների մեծ մասը, հիմնականում գիշատիչներ։ Հասված վնասը կազմում է ավելի քան $20 միլիոն։ Իդեպ ջրհեղեղից տուժած կենդանիներին օգնություն ցուցաբերելու համար Թբիլիսի է մեկնել Երևանի կենտրոնաբանական այգու 4 աշխատակից։ Նշեմ, որ վարչապետ Հովիկ Աբրահամյանը 3 հեռախոսադրույց է ունեցել Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլիի հետ, ցավակցություն հայտնել մեծաթիվ զոհերի և ավերածությունների կապակցությամբ և առաջարկել հայկական կողմի աջակցությունը։ Վարչապետը հանձնարարել է նաև տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարար Արմեն Երիցյանին շարունակել համագործակցությունը Վրաստանի գործընկերոջ հետ ըստ անհրաժեշտության վրացական կողմին համապատասխան աջակցություն ցուցաբերելու համար։ Հիշեցնեմ, որ նախորդին Վրաստանի նախագահին ցավակցություն էր հայտնել նախագահ Սերժ Սարգսյանը։ Ավստրիացի մարզուհիներին Բաքվում ավտոբուսով վրաերթի ենթարկելու դեպքի շուրջ կրքերը չեն հանդարտվում, աշխատանքից ազատվել է վթարի տեսանյութը համացանցում տարածած ոստիկանը։ Բաքվի շրջաններից մեկի տեսապահպանության պատասխանատուն բջջային հեռախոսով պատճենել է տեսագրությունը հսկիչ տեսախցիկից, ապա փոխանցել ոստիկան ընկերոջը։ Իրավապահի նկատմամբ ծառայողական քննություն է սկսվել և նա ազատվել է աշխատանքից։ Հիշեցնեմ, որ վթարի հետևանքով ավստրիացի 3 լողորդուհի ծանր վնասվածքներ էին ստացել, նրանցից մեկը կոմայի մեջ է։ Ավտոբուսի վարորդ Վելի Ահմեդովը ձերբակալվել է։ Կորեայի Հանրապետությունում հանգստյան օրերին արձանագրվել է միջինարևելյան շնչառական համախտանիշով մերսով հիվանդների մահվան ևս 2 դեպք։ Այսպիսով սուր շնչառական վարակը Հարավային Կորեայում արդեն իսկ 17 մարդու մահվան պատճառ է դարձել, արձանագրվել է հիվանդացության ևս 5 դեպք։ Ընդհանուր առմամբ մերս վարակակիր է համարվում 150 մարդ։ Հարավային Կորեայի ժամանակավորապես փակված դպրոցները այսօր վերաբացվել են։ Կորեական իշխանությունների պնդմամբ մոտ 1 ամիս առաջ սկսված բռնկումը արդեն կառավարելի է։ Երկրի նախագահ Պան Կին-հեն հորդորել է բնակչությանը վերադառնալ բնականոն կյանքին։ Ճապոնիան անվտանգության միջոցներ է ձեռնարկում վարակի թափանցումը երկիր կանխելու նպատակով։ Լիբիային ամերիկյան ուժի հասցրած ավիահարվածների հետևանքով ոչնչացվել է իսլամական արմատականության բարագլուխներից մեկը՝ Մոկթար Բելմոխթարը։ Նա համարվում է ջիհադի սալաֆիական խմբավորման հիմնադիրը, այն հետագայում վերակազմակերպվեց Մագրիբի երկրներում Ալ-Քաիդայի մասնաճյուղի։
բել մոհթարի զինյալները տասնյակ ահաբեկչություններ են իրականացրել մերձավոր արևելքում, ոչնչացված ահաբեկիչը վերջերս հավատարմության երդում էր տվել իսլամական պետության գրոհայիններին։ Բել մոհթարը պատասխանատվություն էր ստանձնել նաև 2013-ի հունվարին Ալժիրի արևելքի գազային համալիրում իրականացված բռնարարքի համար, ինչի հետևանքով սպանվեց 48 մարդ աշխարի 8 երկրից։ Սուդանի նախագահ Օմար Ալ-Բաշիրը, որին ձերբակալելու թույլտվություն է տվել միջազգային քրեական դատարանը, լքել է Հարավ-Աֆրիկյան Հանրապետությունը։ Ալ-Բաշիրը Յոհանեսբուրգում մասնակցում էր Աֆրիկյան Միության գագաթնաժողովին և Հաղագայի դատարանը պահանջել էր ձերբակալել նրան։ Սուդանի առաջնորդը մեղադրվում է մարդկության դեմ հանցագործությունների և Դարֆուրում ցեղասպանություն իրականացնելու համար։ Հարավ-Աֆրիկյան Հանրապետության դատարանը իր հերթին արգել էր Ալ-Բաշիրին լքել երկիրը։ Այնուամենայնիվ, Սուդանի առաջնորդին հերթական անգամ հաջողվել է խուսափել միջազգային քրեական դատարանի առջև կանգնելուց։ Եվրոպական ներդրումային բանկը Հայաստանի զարգացման հիմնադրամի հետ փոխհմբռման հուշագիր է ստորագրել մասնավոր հատվածի ֆինանսավորման և ներդրումները խթանելու նպատակով։ Հուշագիրը ստորագրվել է Էկոնոմիկայի նախարար Կարեն Ճշմարիտյանի Լյուքսեմբուրգի մեծ դքսություն կատարած աշխատանքային այցի շրջանակում Եվրոպական ներդրումային բանկի գլխավոր քարտուղար Կլաուս Տրոմելի և Հայաստանի զարգացման հիմնադրամի գործադիր տնօրեն Արման Խաչատրյանի կողմից։ Երկուս տեկ ընդգծվել է, որ կողմերը հայտնում են իրենց մտադրությունը բացելու նոր հնարավորություններ ներդրումային ծրագրերի մշակման և ներդրումների ներգրավման, ներքին և արտաքին ֆինանսական աջակցությամբ իրականացվող ծրագրերի համաֆինանսավորման, տեխնիկական օժանդակության արտահանման դիվերսիֆիկացման և աշխատատեղերի ստեղծման համար։ Եղարքունի իշխան և ամառային բախտակ Սևանալճում էնդեմիկ իշխանի պաշարների վերականգնումը խթանելու համար Կարճախպյուր գետի մոտ ձկնաբուծական գործարան է կառուցվում։ Այստեղ իշխանի մայրական կազմ կհիմնեն և մանածուկ կարտադրեն, այնուհետև բաց կթողնեն լիճը։ Գործարանի շինարարությունը կավարտվի միջև տարեվերջ։ Կառավարության աջակցությամբ նախատեսվում է հիմնել 3 այսպիսի գործարան։ Եղարքունիքի մարզի Կարճախփյուր համայնքի տարածքում ընթանում են Սևանի իշխանի մայրական կազմի հիմնման և մանրազգան արտադրության ժամանակակից գործարանի կառուցման աշխատանքները։ Այն իրականացվում է կառավարության կողմից հավանության արժանացած Սևանալճում իշխանի պաշարների վերականգնման և ծտնաբուծության զարգացման համալիր ծրագրի շրջանակներում։ Սևանալճում էնդեմիկ իշխանի պաշարների վերականգնումը խթանելու համար նախատեսվում է բուծել Սևանի իշխանի 2 ենթատեսակ՝ Եղարքունի իշխան և ամառային բախտակ։ Ընտրելով ձուկ բուծարանի վայրը, հաշվի առնվել մանրաձուկը գործարանից բնական ճանապարհով լիճ բաց թողնելու հանգամանքը։ Կսկսենք Կարճախյուր գետից, հետագայում նաև մյուս գետերով, որոնք ավանդաբար հանդիսացել են Սևանի իշխանի համար որպես բազմասման ծավալման գետեր, կփորձենք նաև տարածվել այդ ուղղությունների վրա։ Ծրագրի արժեքը կազմում է 9 միլիարդ դրամ, առայժմ պետական բյուջեից տրամադրվել է 3 միլիարդը։ Շինարարության պատվիրատուն Սևանի իշխան Փակ բաժնետիրական ընկերությունն է, իսկ Կապալառուն Արտաշատ ջրշին սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը։ Ավարտեցինք հիմնային աշխատանքները 90%-ով, անցել ենք արտաքին մասի ջրամեկուսացմանը, որ հետ լիսքանենք, ու նախատեսում ենք, որ հուլիս ամսվա կեսերին բետոնային աշխատանքներ կվերջացնենք։ Սևանի իշխանի պահպանությունը և վերարտադրությունը զարգացնելու նպատակով ծրագրի շրջանակներում նախատեսվում է միաժամանակ կառուցել 3 գործարան՝ իշխանի մայրական կազմի հիմնման, մանրազգան արտադրության և հետագայում Սևանալիջի ցանցավանդակներում աճեցված իշխանի վերամշակման համար։ Այս տարվա ընթացքում ավարտին կհասցվի մանրազգան արտադրության գործարանի շինարարությունը, մնացած 2-ը հաջորդ տարիների ընթացքում։ Գործարանների կառուցումը տեղում միանշանակ դրական արդյունքներ է տալու։ Եթե հաշվի առնենք, որ կանոնադրությամբ իսկ սահմանված որոշակի համակարգ, որոշակի կարգ համաձայն որի արտադրված ցկան, մանրացկան որոշակի մասը պետք է բաց թողնվի լիճ անարգել, որը մի քանի տասնյակ անգամ ավելի շատ է, քան ներկայումս գործող չափականակները, որ պետության բյուջեի հաշվին գնումներ են կատարվում և բաց թողնվում լիճ։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ իշխանի ենթատեսակները տարվա մեջ 2 անգամ են ձևադրում, մայրական կազմի և մանրազգան արտադրության ժամանակակից գործարաններն աշխատելու են մի քանի հերթափոխով, ապահովելով մի քանի հազար աշխատատեղ։ Ժամանակակից լավագույն հասանելի տեխնոլոգիան, ամբողջովին փակ, ջուրը 98%-ը շրջանառվող է, այսինքն ինչքանակությամբ ջուր որ մտնում է, 98%-ը պտտվում է և թարմացվում է ընդամենը պահանջվող ջրի 2%-ը, սա էլ ընդամենը գոլորշիացման հաշվին ֆիլտրման հաշվին։
հաշվին եւ մնացած տեխնոլոգիական պրոցեսների հաշվին պակասող ջուրն է։ Բաղկացած է 3 մոդուլներից՝ մայրական կազմ, նախնական աճեցման մոդուլ եւ մինչեւ 50 գրամ առանձուկ աճեցնելու մոդուլից։ Մայրական կազմի մոդուլում 8 ավազան է, հաջորդ 2 մոդուլներում 6-ական, հզորությունը 1 հերթափոխը 1 միլիոն հատ, 50 տոննա, այսպես ասեմ, 1 միլիոն հատ 50 գրամանոց կամ 10 միլիոն հատ 5 գրամանոց։ Որպես կարևոր բաղադրիչ Սևանալիճի ցանցավանդակային տնտեսություններում աճեցվող ապրանքային ձուկն ամբողջությամբ կսպառի վերամշակող գործարանը։ Իր հնարավորություններով այն կարտադրի ձկնամթերքի լայն տեսականի եւ միջազգային շուկայում կլինի մրցունակ, հավաստում են մասնագետները։ Հասմիկ Շահբազյան, Սարգիս Ալավերդյան, Առաջին ալիք։ Տավուշում եւս նոր աշխատատեղերի ստեղծման սպասում կա սահմանամերձ Չորաթան գյուղում մոտ 250 կանայք, աշնանը արդեն ակնկալում է յուրաքանչյուր առավոտ աշխատանքի գնալ։ Ռուսաստանաբնակ գործարարը այստեղ որոշել է կարի ֆաբրիկա հիմնել, շինարարությունը ավարտական փուլում է։ Չորաթանցիները հաճելի սպասման մեջ են, բոլորի հայացքն ուղղված է գյուղի տարածքում ընթացող շինարարությանը։ Գյուղում կառուցվում է կարի 2 ընթացակ արտադրամաս, նախնական հաշվարկով 250 աշխատատեղով։ Ամենահամարձակ երազանքներում էլ չէին կարող երազել, ասում են։ Շրջադարձային կլինի այս արտադրամասի բացումը, քանի որ համայնքը սահմանամերձ է, հողերի մեծ մասը գտնվում են ուրեմն վտանգավոր գոտում, չեն մշակում, ականապատված են։ Ուստի աշխատատեղի բացումը օդի ու ջրի նման անհրաժեշտ էր։ Սահմանամերձ տարածքում արտադրական ձեռնարկություն հիմնելու իր մտադրությունն իրագործելու համար Հարևան Արծվաբերդ գյուղից այժմ Մոսկվա բնակ գործարար Սուրեն Երիցյանը Չորաթան գյուղում գնելով խորհրդային ժամանակներից մնացած կիսականդ 2 նախկին անասնապահական ֆերմաները ձեռնամուխ եղավ դրանց հիմնովին վերակառուցմանը։ Կառուցում ընդգրկված է մոտ 30 տեղաբնակներ նաև Հարևան գյուղերից, և սա միայն սկիզբն է։ Առաջին Չորաթանում միգուցե շարունակական լինի Բերդում, Պարավակարում, Սահմանամերձ գյուղերում։ Չորաթանցի Վահե Մկրտչյանին ապրուստի հոգսը մի քանի անգամ տարել է Ռուսաստանի Դաշնություն։ Միակ զբաղմունքը անասնապահությունն է, բայց մթերման լուրջ խնդիրը թույլ չի տալիս ապահովել սպասված արդյունքը։ Արդեն 2 ամիս է աշխատում է շինարարությունում, քիչ է ասել, ուրախ է։ Շատ մեծ հույս է տալիս, ես կուզեմ մնամ իմ հողում, ջրում աշխատեմ։ Գյուղապետի համոզմամբ ձեռնարկությունը արմատապես կփոխի գյուղի կյանքը, ոչ միայն կկանխի արտագաղթը, այլև հեռացածները կվերադառնան։ 3 ուրեմն ընտանիք արդեն վերադարձել են, հենց այս պահին աշխատում են գործարանում։ Այս գործարանը կառուցելով Չորաթանցին կմնա գյուղում, կամրանա իր հողին, ոչ միայն Չորաթանցիները, այլ հարևան գյուղերն էլ։ Կարի արտադրամասերում աշխատողների 80%-ը կանայք են լինելու, արդեն իսկ ցուցակագրվել են 100-ից ավելի կանայք։ Ռուսաստանից մասնագետներ են բերելու, տեղում սովորացնեն։ 3 ամիս առաջ սկսված շինարարության ավարտին մնացել է 1.5 ամիս։ Ձեռնարկությունը կարտադրի բանվորական ձեռնոցներ, որոնք կառակվեն հիմնականում ռուսաստանյան շուկա։ Մեծ ճանապարհին կապվելու միակ խնդիրը գյուղտանող ճանապարհի բարեկարգումն է։ Գայան Նեթամամյան, Առաջին ալիք։ Արդեն 7-րդ տարին է Արիտուն ծրագրով հայրենիք են այցելում սփյուռքահայ հազարավոր երիտասարդներ աշխարհի տարբեր երկրներից։ Հայրենիքի ճանաչողության ծրագրի այս տարվա մեկնարկը տրվել է այսօր առաջին փուլի բացման հանդիսավոր արարողությամբ։ Ծրագրի իրականացման առաջին տարում Հայաստանին այցելել 15-ից 20 տարեկան 317 աղջիկներ և պատանիներ աշխարհի 14 երկրից։ Այս տարի այդ ցուցանիշը գրեթե քառապատկվել է և նախատեսվում է մինչև 1100 երիտասարդների այց հայրենիք։ Ծրագիրը իրականացվելու է 8 փուլով՝ հունիսի 14-ից օգոստոսի 29-ը։ Առաջին փուլին մասնակցելու է 58 երիտասարդ, որոնցից 38-ը Հայաստան տեղափոխված Սիրիա հայերեն, իսկ 20-ը 13-ից 18 տարեկան պատանիներ և երիտասարդներ Ռուսաստանից, Բելարուսից, Թուրքմենստանից և Միացյալ Նահանգներից։ Ավանդական դարձած ճամբարային ծրագիրն էլ այս տարի կազմակերպելու է Ծաղկաձորում, եթե անցյալ տարի կարևորվել էր Արիտան կանչով Թուրքիայից, մասնավորապես Դիարբեքիրից հայրենիք եկած 50 հոգանոց խմբի այցելության կազմակերպումը, ապա այս տարի սպասվում է նույն քանակով իսլամացած հայերի մասնակցություն այս ծրագրին։ Սփյուռքի նախարար Հրան Ուշակոբյանի խոսքով Արիտուն ծրագրի գործունեությունը կարևորվում է հատկապես այն պատճառով, որ հազարավոր երիտասարդներ առաջին անգամ են Հայաստան գալիս տեսնելու և ճանաչելու իրենց հայրենիքը։ Այս տարիների ընթացքում մենք կարողացել ենք հայրենիքի սերը, ջերմությունը տալ, նվիրել մեր երիտասարդներին, որպեսզի նրանք վերադառնան այն երկրներ, որտեղ որ ապրում են, այնտեղ շարունակեն իրենց հայապահպան հզոր գործունեությունը։
Արամ Խաչատրյան համերգասրահում 3 տեղի ունեցել մեծանուն կոմպոզիտոր Արամ Խաչատրյանի անունը կրող 11-րդ միջազգային մրցույթի փակման պաշտոնական արարողությունը, որի ընթացքում հայտնի են դարձել հաղթողների անունները։ Ժյուրիի որոշմամբ 3-րդ մրցանակը կիսել են Պիեր Ֆրապիերը եւ Մարիամ Վարդանյանը, 2-րդ մրցանակակիցներ են դարձել Դավիթ Արդուխանյանը եւ Անդրեա Օբիսոն, իսկ Խաչատրյանական մրցույթի առաջին մրցանակը ժյուրին շնորել է Սերբիան ներկայացնող ջութակահարուհի Իվա Միլետիչին։ Մրցույթի շրջանակում մասնակիցներին հասնվել են նաև մի շարք հատուկ մրցանակներ։ Արամ Խաչատրյանի անվան 11-րդ միջազգային մրցույթի փակման գալա համերգի ընթացքում ներկայացվել են փոքրիկ տեսաֆիլմեր մեծ կոմպոզիտորի եւ նրա անունը կրող միջազգային մրցույթի մասին։ Երեկոյի ընթացքում առաջին մրցանակակիր Իվա Միլետիչը Հայաստանի պետական երիտասարդական նվագախմբի հետ եւս մեկ անգամ կատարել է Արամ Խաչատրյանի ջութակի կոնցերտը։ It's a very great competition. Մեծ տպավորություն ունեմ Արամ Խաչատրյանի անվան միջազգային մրցույթից եւ ուրախ եմ, որ այսօր այստեղ եմ գտնվում։ Ճիշտ է, մրցույթի ընթացքը բավականին դժվար էր, սակայն ուրախ եմ մասնակցության համար եւ հպարտ եմ, որ այս մրցանակը իմը դարձավ։ Տոնը կայացավ, ինչպես մենք ասում ենք, որովհետեւ 17 երկրից ժամանեցին Հայաստան երիտասարդ ջուդակարներ։ Նրանցից շատերը մի քանի մրցանակաբաշխությունների արդեն իստապնեգիր էին, այսինքն հավատը դեպի Խաչատրյան մրցանակաբաշխությունը շատ մեծ է։ Ուրախ եմ, որ Արամ Խաչատրյանի փառահեղ կոնցերտը ջութակի համար գրված եւս 25 հոգի սերտեցին եւ ուրեմն մենք կունենանք եւս 25 կատարող եւ հուսով եմ, որ աշխարհի տարբեր բեմերից կհնչեցվի այս գործը։ Կինոտավար 26-րդ ռուսական բաց կինոփառատոնի գլխավոր մրցանակը ստացել է մեր հայրենակից Աննա Մելիքյանի «Սիրո մասին» վերնագրով ֆիլմը, որ պատմում է կին տղամարդ փոխհարաբերությունների մասին։ Կինոփառատոնի Գրան Պրին հանձնել են ստուգատեսի նախագահ Ալեքսանդր Ռոդնյանսկին, փառատոնի հոգաբարձությունների խորհրդի նախագահ Ֆյոդոր Բոնդարչուկը եւ մրցույթի ժյուրիի նախագահ ռեժիսոր Ալեքսեյ Ուչիտելը։ Այս տարի գլխավոր մրցանակին հավակնում էր 14 ֆիլմ, «Սիրո մասին» ֆիլմը մի քանի նովելների շարք է, որոնք միավորված են սիրո թեմայով։ Մելիքյանի ֆիլմում խաղացել են Ռենատա Լիտվինովան, Եվգենի Ցիգանովը, Վլադիմիր Մաշկովը, Յուլիա Սնիգիրը եւ այլ հայտնի դերասաններ։ Անցյալ տարի Աննա Մելիքյանը լավագույն ռեժիսոր էր ճանաչվել «Աստղ» կինոնկարի համար։ Նա ծնվել է Բաքվում, 88-ի իրադարձությունների ժամանակ 12 տարեկանում ընտանիքի հետ տեղափոխվել է Երևան, իսկ 5 տարի անց Մոսկվա ու ավարտել է կինեմատոգրաֆիայի համար Ռուսաստանյան պետական ինստիտուտը։ Ամերիկյան վարիետե ամսագրի համաձայն Մելիքյանը ճանաչվել է աշխարհի ամենահեռանկարային 10 ռեժիսորներից մեկը։ Եվ վերջում, պար երկ ակրոբատիկ վարժություններ Գրենոբլի մարդաշատ վայրերում Հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի առիթով Եղեռնի անմեղ զոհերի հիշատակի նվիրված տարատեսակ միջոցառումներ են տեղի ունեցել Ֆրանսիայի գրեթե բոլոր քաղաքներում։ Իսկ այս անգամ Գրենոբլի հայ համայնքը բողոքի ձայնը բարձրացրել ֆլեշմոբի միջոցով, այս քայլով նրանք ցանկացել են ցույց տալ հայ ժողովրդի վերածնունդը եւ վանկոտրում ոգին։ Այսքանը իրադարձություններին հետևեք առաջինի եթերում, ցտեսություն։